Ալո։ Նարեխ, ընտրում եմ չանջատես, լսիր ինձ։ Ես քեզանից նման քայլ չէի սպասում։ Հա, հասկանում եմ, որ իմ կողմից շատ սխալ քայլեր այդ ժամին ձեր տանը գտնվելը։ Բայց ես չեմ փոշմանել իմ ոչ մի արածի համար։ Ես չեմ ուզում դրա մասին հիմա խոսել։ Հա, հասկանում եմ, կներես ինձ։ Բայց դու էլ փորձիր ինձ հասկանալ։ Ի դեպ, ձեր դարպասների մոտ տատիկի տեսա, փորձեցի հետը զրուցել, բայց այդ անհնարին է։ Լավ, երևի դու ճիշտ ես։ Մենք հետո կխոսենք։ Լավ։ Լավ։ Բարի գիշեր։ Սիրում եմ քեզ իմ մեծ աչքերով հայուհի։ Ուրա գնացել։ Այն էլ այս ժամին։ Այսում տուննա։ Մեր։ Մեր չկա, նոր ես առել։ Չէ, վարձել է։ Դա ինչ ասեմ, շատ լավա։ Կապրես ազատ, անհոգ ու երջանիկ, ոնց որ միշտ երազել ես։ Նատա, տեսնում ես ինչ վիճակում եմ, կրակի վրա յուղ մի լցրում ու հունից մի հանի ինձ։ Ես հոգոկինը չեմ, որ հունից հանեմ։ Ինչքան դու ինձ ասես, քո կինը չեմ, այդքան ինձ ունից հանելու ես։ Թղթիկը տորես ուզում, կգնամ կբերեմ, կտնենք ռամկայի մեջ, կծեփենք պատին, թող բոլորը տեսնեն,
Lava! Tanzam pies tkatune me tkhti vra. Bats ayn entanik'e vorum du aprum es tkats chuni. Ints menak mitova. Shat em gortsrel. Hoknel em gortsnaluts. Ինչպես միշտ, ես տեսնում եմ, որ մեր բժիշկը շատ հոգատար է։ Մամ, դու այստեղ Նարես որտեղ է։ Մի անհանգստացիր հարս, Նարեն տանն է, որոշեցի ես գալ քեզ մոտ, որպեսզի դու մենակ չմնաս։ Բայց տեսնում եմ, որ դու մենակ չես, բժիշկը չափից դուրս հոգատար է քո նկատմամբ, քեզ մենակ չի թողնում։ Տիկին, ձեր տարիքը հարգելով ես չեմ պատասխանի ձեզ։ Մի մոռացեք, դուք հիվանդանոցում եք, իսկ մենք ունենք մեր օրենքները։ Այդ ո՞ր օրենքով է բժիշկը շոյում հիվանդի վարսերը։ Եվ կարծեմ ոչ առաջին անգամ։ Մամ, բավական է, մամ։ Սոֆիա, հանգիստ։ Քեզ անհանգստանալ պետք չի, ամեն ինչ նորմալ է, պարզ։ Մայրիկ, դուք ընկալման խնդիր ունեք, մի տեսեք այն, ինչ որ ուզում եք տեսնել։ Ինչպես ես, հարսս։ Դու Նարեիս տանը թողել ես մենակ, եկել ես հիվանդանոց, որ ինձ հետևես։ Ես ամաչում եմ, մա։ Ինչու՞։ Նարեի համար մի անհանգստացիր հարս։ Ամեն ինչ նորմալ է, ես պարտավոր եմ քո կողքին լինել։ Ինձ համար հիմա ամենակարևորը քո առողջությունն է և նոր ծնվող երեխայի կյանքը։ Բայց այն, ինչ ես տեսնում եմ… Այն, ինչ դու տեսնում ես, չկա, մա, չկա։ Ուղղակի, ինչպես բժիշկն ասաց, դու… Ա, ես ընկալման խնդիր ունեմ, կարծեմ այդպես ասաց բժիշկը։ Հարս, ապրածս կյանքը վկա, ես հենց այնպես ոչինչ չեմ ասում։ Ես հենց այնպես ոչինչ չեմ նկատում։ Պարզապես ես ավելի հեռուն եմ տեսնում և ավելի շատ բան եմ զգում։ Եվ ոչ թե ես տեսնում եմ այն, ինչ ինքս եմ ուզում։ Տարբերությունը լավ հասկացիր։ Գիտես, ես չգիտեմ, խոսը թե լրեմ։ Խելոքս, լրիր, մի հուզվիր, ես պարտավոր եմ հոգ տանել իմ ընտանիքի մասին, ես պարտավոր եմ քեզ և Նարեին փրկել ամեն տեսակի վտանգներից, ես պարտավոր եմ Պալյանների տոհմի անունը և պատիվը բարձր պահել, հարս։ Չի հուզվիս։
Ոնց եմ ես ապրելու եսպես, ոնց? Իմ սիրտն ու հոգին ես քարերի նման ոչինչի զգում, ես անցյալ չունեմ. Իմ անցյալը թաղված է։ Իմ անցյալում ես չունեմ ազգություն, չունեմ անուն, չունեմ պատմություն և պատկանելություն։ Ես իմ Լոլան եմ, ու այստեղ, իսկ ով կհամարձակվի խոսել անցյալիս մասին, և առավել ևս կհամարձակվի վնասել տղաներիս, նա ուղղակի չի ապրի։ Մաշ, Աննա կնկալ։ Մաշ, երբ ես եկել։ Մի քիչ գործեր ունեի, մի քանի օրով եկել եմ, բալիկներս թողել եմ տատիկի մոտ։ Արի գնանք ներս, արի, ես քեզ ոնց էի կարոտել։ Ինչ-որ մեկը ինձ կբացատրի, թե ինչ էիր դու հայտնվել ոստիկանությունում։ Ասենք թե իմացար, մամ ջան, ինչն է փոխվելու։ Ձեն է դու։ Վաղը կզանգես Անջելի ծնողներին հյուր կկանչես։ Մի օրը Անջելի հորն ու մոր ինչի համար ես կանչում։ Որ հարսանիքի տորը որոշենք։ Կամուսնանաս խելքդ գլուխդ կհավաքես։ Կլինի մի քան ինքը որոշի։ Չէ, չի լինի, ես տան մեջ ես էլ որոշում կայաց։ Կարակ իզուր չզանգեք, չկանչեք, որովհետև ես չեմ պատրաստվում ամուսնանան, այդ թեման փակա։ Հա, էլի, դեռ երեխային կհասցնեն, համել մի տեսակ էտ Անջելը իմ սրտով չի։ Ինչի, մի ժամանակ սրտովը դեր, գովում էիր, գոհ էիր, այդ ինչ փոխ։ Այդ աղջիկը առաջ ամեն օր մեր տանն էր, ինչի հիմա չի գալիս, կարող է բանափոխվել տեղյակ չեմ։ Չէ, ոչ մի բան, ճիշտ ասած մի քիչ սկսել է պահելաձևը դուրս չգալ, բայց բան չի եղել։ Իսկ կլինի թողեք ես ու այդ աղջիկը որոշենք մենք միասին ուզում ենք լինենք, թե չէ։ Ես Միկայի հետ համաձայնում։ Նորից եմ կրկնում, վաղը Անջելի ծնողները մեր տանը լինեն։ Ես վաղը տանը չեմ։ Միքայել, Միքայել! Հանականջ լակոտ։ Միկան ավելի լավին արժանի։ Առաջ էլ կարծիքի իր, ինչ ես փոխել կարծիքը։
Մամ։ Իմ հայկական դիմագծերով կապուտա չհրաշք տղա։ Դու ինձ կներես չէ։ Մամ, ինչ որ բանա եղել։ Լավ չես։ Չէ, լավ չեմ։ Ես վաղուց լավ չեմ։ Ու գիտես ինչի։ Որովհետև այստեղ դատարկ կա։ Այստեղ մեծ ցավ կա, դատարկ կա, ոչինչ չեմ զգում։ Պապան սիրում էր քեզ։ Իսկ դա իզուր չէր։ Պապա։ Դա սիրում էր։ Սիրում էր։ Մամ, ես արդեն միասին եք աղոթում։ Ավել ձայնդ կտրի։ Ավելի լավ է մտածենք, թե խմբագրության հարցը ոնց ենք լուծում։ Դու առասարակ այդ Միլանի հարցը ոնց ենք լուծում։ Հանգիստ։ Ես այդ հարցը լուծում։ Այսինքն մամ։ Միլանը չի գա։ Ու ձեզ չի անդակ ստացնի։ Լսեցիր, եղբայր, մաման ասեց, որ կարող ենք էլ չհանգստանալ Միրանի համար։ Երանի քեզ ապել։ Երանի։ Նարե, Դանիելը սիրում ա քեզ։ Ինչ սեր, Մար, ինչ սեր։ Ես հիմա ոչ սիրելու տրամադրություն ունեմ, ոչ էլ ժամանակ։ Ախր իմ հոգսեր այնքան շատ են։ Լավ է լինարը, դրանք պատճառներ են, փախ ուստ։ Չէ, Մար, իմ ու Դանիելի սերը անհնար է, համ մամաս ադեմ, համ տատիկը։ Հա, բայց իմ ընտանիքն էլ էր, չէ դեմ, բայց ես ամուսնացա, գնացի ու շատ երջանիկ եմ։ Ոչ մեկ իրավունք չունի ու չի կարող ինձ մեղադրել, հասկանում ես։ Գոռը հայա, իսկ Դանիելը։ Դանիելն էլ է հայ, հայի ազգանունն ա կրում։ Ոյ, մոռացել եմ մամային զանգեմ, տատիկն էլ չկա, անհանգիստ եմ։ Տեսնես ուրա, մի հատ զանգեմ մամային ու խոսքով եմ ընկել, մոռացել եմ։ Հա, զանգի։ Մամ, մամ ջան, կներես, զանգել էիր, չէի պատասխանել, ո՞նց ես։ Ոչինչ, Նարես։ Բա տատիկիդ ինչու հետ չպահեցիր, ինչու թողեցիր, որ գա։ Ո՞նց տատիկ հետ տեղա։ Ես չգիտեի, մամ, ես էլ իրան եմ ման գալիս, անհանգիստ էի։ Հա, Նարե։ Մոտս է, հիմա դուրս եկավ սենյակից, որ բուժքրոջը կանչի, որ կաթիլային անջատեն։ Ոչ ես վախենու մենակի աղջիկ։ Դե տատիկին ման չի ասել, մամ։ Համել մենակ չեմ, Մաշը ընկերուհիս եկել ա ինձ մոտ, անակնկալ արել։ Վայ, ինչ լավ է, երկար ժամանակով Նարե։ Չէ, մամ ջան, մի քանի օր։ Դե ասա թող քեզ մոտ էլ մնա։ Մենակ չես մնա։ Հա, մամ ջան, կասեմ կմնա մոտս։ Իսկ որ տատիկ եկել էր, մամ, ինչ էր ասում։ Ոչ մի բան, կմնա ինձ մոտ, վաղը միասին կգանք։ Համբուրում եմ իմ աղջիկ, Մաշին բարևներ։ Կբարև եմ, մամ ջան, անպայման։ Լավա տատիկ ինչ-որ մի բան չի պատմել մամայի մոտ, իմ ու Դանիելի մասին։ Եվ շատ իզուր, պետք է ասեր, ու թող բոլորը իմանան։ Լավ էլի, Մաշ, փակի այդ թեման։ Ես այդ թեման կփակեմ միայն մեկ դեպքում, երբ որ իմանամ դու և Դանիելը սիրում եք իրար։ Ամբողջ հիվանդանոցը գիտի, թե դուք առաքինի բժիշկ եք, բայց իրականում… Իրականում ի՞նչ։
Ինչպես կարող էիք զոհվածի հայրուն սիրը հարվել։ Լեզու տատամների տարանքում պայի ու նման անհեթեթություններ էլ դուրս չտաս։ Ինչի՞, ճիշտն ասելը հանցանքա։ Հանցանքա քո տհաս երևակայությունը, դուրս արի սենյակից, ու այլևս նման բաներ չմտածես։ Հողկերետ մինայի, անգարձ մտքովը չանցնի մարդ կանչաս։ Մեզ մեր փողնա պետքը, ժամանակը գնումա, բայց ոնց որ քայլեր չեք ձեռնարկում։ Գումարի մի մասը ունենք, ասեցինք տանք չուզեցիք, ուրեմն հիմա պիտի սպասեք։ Սպասելու ժամանակ չկա, եթե վաղը գումարը մեր մոտ չեղավ, եղբորդ էլ չես տեսնի։ Ինչում եմ ոչ մի բան չանեք, ես մի բան կանեմ։ Երկար չնայցիր։ Նանք շուխուտ պետ չէ։ Հեռու մնացեք մեր ընտանիքից։ Ժամանակը դգրում։ Ես շասեցին հեռու մնա։ Ով էին, ինչ էին ուզում։ Ես իրանց մոտա, մինչև փողը չտանք, բաց չեն թողնելու։ Մի մասը հավաքել ենք, բայց մյուս մասը չունենք։ Թե ասեք ես ինչի եմ այսքանը պատմում։ Ինչքան ենք գումարի չափը։ Կարևոր չի, հեռու գնա։ Փոխանակ շնորհակալություն հայտնես, ասում ես հեռու գնա։ Հա, շնորհակալ եմ, որ օգնեցիք։ Ինչքան ենք գումարի չափը։ Շատ է, շատ-շատ, 15,000 դոլար։ Ես կտամ այդ գումարը։ Ինձ ոչինչ պետք չի անծանոթ մարդկանցից։ Հա, շնորհակալ եմ, որ օգնեցիք, դուրս հանեցիք դրանց, բայց հեռու մնացեք իմ ճանապարհից։ Մաշ պետք չի, ես գիտեմ ինչ ես մտածել, չան ես խնդրումը։ Բայց քան ժամանակ մամայից չեմ տեսել, մի փոշ ծաղիկ չգնենք։ Մաշ պետք չի հավատա, ինքը հիմա այդ հոգեվիճակում չի։ Հասկանում եմ քեզ, Նար, բայց դու էլ հասկացի, կյանքը շարունակվում է, ավելի նոր կյանքեր են ծնվում, ոնց եմ կարոտել գեղեցկուի մայրիկիդ։ Մոտենակ։ Ամբողջ գիշերը աչք չես պակել։ Մի անհանգստացիր, հարս, որ պետք լինի, ես այս գիշերը կմնամ։ Ես լավ եմ, կանչիր բժշկին թողկա դուրս գրի, մնացած բուժումը տանը կանենք։ Բարև ձեզ։ Բարև աղջիկս։ Մստի։ Մի անգամից բուն ասելիքիս անցնեմ, որպեսզի զարմանքներդ փարատեմ։ Ես ամեն բան նկատում եմ,
Քոմիկայի անկանոն հարաբերությունները ինձ դուր չեն գալիս։ Ուզում եմ հասկանամ ինչի առաջվա պես ավելի հաճախակի մեր տուն չես գալիս։ Հիշում եք, որ ես խմորեմ եմ շատ սիրում։ Ես ամեն բան եմ հիշում, որպեսզի կարողանամ օգնել քեզ եւ Միկային։ Դու ինձ պիտի ասես, ինչի առաջվա նման ավելի հաճախակի մեր տուն չես գալիս։ Դե, ես պատճառներ ունեմ։ Ինչ պատճառ? Միկան իրան լավ չի պահում։ Չէ, պատճառը Միկան չի, ամեն բան սկսվեց Տիկին Բերտայից։ Այսինքն ձեր անկանոն հարաբերություններին նպաստում է Բերտան։ Հա, Միկան չի պատճառը։ Իմ ու Միկայի հարաբերությունները արդեն կարգավորվել են։ Դե պատերազմ էր, դրա համար էլ ինքը ագրեսիվ էր, բայց հասկանում եմ, էդ էլ կանցնի։ Իրական պատճառը Տիկին Բերտանը։ Ինքը չի ուզում ինձ տեսնել ձեր տղայի կողքին, ձեր տանը։ Պատճառը չեմ կարող ասել, անհարմար է։ Այս դեպքում պիտի ասես, եթե ուզում ես, որ օգնեմ, որ իմ տան հարցը դառնաս։ Ես տեսել եմ մի բան, որ ամեն ինչ կտայ, որ չտեսնեի։ Բայց չգիտեմ ոնց ասեմ։ Ես տեսել եմ, այսինքն ես գիտեմ։ Ինչ գիտես? Տիկին Բերտան ու ինչ։ Տիկին Բերտան ու Հենրին իրանք, ես իրանց համբուրվելուց եմ տեսել։ Չեմ ասել, հետս չխաղաս։ Ես քեզով էր խնդրում ինձ ես եղանակին սեղան բերես։ Կարող է քեզ համար նորմալ չի, բայց ես սիրում եմ սեղանն ես եղանակին։ Հիշում եմ, աղբերներով գալիս տեղ լողանում էինք։ Գիտես ոնց էինք անհանգստանում, որ հանկարծ մեկը տեսադաշտից կորում էր։ Կարոտը խախտում է։ Ցավն էլ։ Ես ուզում եմ, որ դու երջանիկ լինես։ Ու ամեն ինչի պատրաստ եմ անդր։ Էլ մտքովը չանցնի, որ կարող ես ինձ թողնել, լավ։ Արիկ իմանաս, դու գիտես հենց ենպես եմ կեզ բերել ստեղ, հա։ Հենրի, գրկու! Ոչ թե Հենրի հետ, դրանք տարբեր բաներ են։ Գեներալ, Տիկինը վատ էր, ու ես… Ու դու… որոշեցիր սփոփես Տիկնոջը, հա։ Մակար, Մակար… Սխալ տպավորություն ստացակ, գեներալ… Չարակ, շուշան։ Հավես չունի։ Էկա։ Արդեն հետաքրքիր չեմ քեզ։
Գիտես, որ երկար մտածեմ, կհասկանամ, որ երբեք էլ հետաքրքիր չես եղել։ Մեզ մի քանի խանութ պիտի տանես։ Լավ էլ շուտ մտար մամայի դերի մեջ։ Արի։ Բան արեցի ես, եսա կգնա կնոջը կսպանի, կան է, որ իմանա իմ հետ չի ամուսնանալ, չէ, ես մի բան պիտի անեմ։ Ճիշտ կլիներ, մի օր էլ մեր հսկողության տակ մնայիր։ Ես արդեն որոշել եմ, բացի այդ լավ եմ։ Իմ հարսը ամենից լավ կզգա, մեր տանը իր ընտանիքի կողքին, բժիշկ։ Ես մի քանի դեղ եմ նշանակել, դեղերի ցանկը տվել եմ աղջկան քո։ Չվախենաս, դրանք անհրաժեշտ դեղեր են, պտղին չի վնասի, եթե ինքնազգացողությունդ վատանա… Չի վատանա, չի վատանա, բժիշկ, հանգիստ։ Լսում եմ պարոն գեներալ։ Ուր ես։ Շուշանին ու տիկին Բերտային եմ բերել գնում նրան անելու։ Գեներալ, չեմ լսում ձեզ։ Հաճելի գնումներ ձեզ։ Սկ կանաչդ զանգելու փոխարեն ինձ ինչի ես զանգել։ Պապ, հացը պատրաստ է, արի։ Ես պապ, պապ ինձ նայի, բացի աչքերը, պապ!